տեղի հասակ, որտեղ մենք անընդհատ խնդրեմ ենք ունենում։ Մենք ասում ենք դե օրինակ նայեք, օրինակ բանը, ինչ ասեմ, որ երկրներից մեր գործընկեր, օրինակ Լիտվայում կրթության վրա ծախսվում է հնայի այսինչ տոկոսը։ Եվ մենք ասում ենք դե եկեք բյուջեն մեծացնենք, կրթության վրա ծախսվում է հնայի այսինչ տոկոսը, մերը դրա կեսն է կամ դրա 10%-ն է կամ դրա 5%-ն է։ Բայց հիմա որ հետ գնանք ուսումնասիրենք կառուցվածքը, կարող է պարզվել այդ հնայի այդ տարբերվող տոկոսի 70% հենց շենքերի վարձակալության գումարն է։ Ու մենք անընդհատ չենք կարողանում քաղաքականություն վարենք։ Անընդհատ մեր վիճակագրությունները դեֆորմացված են, որովհետև մեր մոտ բանում կներեք զարգացած երկրներում տենց տող չկա, որի դեմը գրածը լինի ձրի։ Մեր երկրում տողերի 80%-ի դեմը վիրտուալ գրածա ձրի, հետո մենք ասում ենք, բայց այս երկրում հնա այսքան տոկոսն է, մեր երկրում հնա այսքան տոկոսն է։ Մենք մեր հələ հնան ու մեր ծախսերը հաշվել չգիտենք նորմալ։ Մենք ո՞նց ենք պատրաստվում երկիր կառավարել։ Էլ չեմ ասում ո՞նց ենք պատրաստվում համակարգ կառավարել եւ ընդհանուր առմամբ կարծում եմ այդ տրամաբանության ամենամեծ սոցիալ հոգեբանական խնդիրներից մեկը այն է, որ մենք բան ենք անում, ամեն ինչ չենք տանում դեպի թվայնացում, բառից ոչ թե թվայնացման իմաստով, որ մենք ամեն ինչի թիվը պետք է հասկանանք, ամեն ինչը ծախս է, ամեն ինչի եւ սա իմ կարծիքով սա մի process է, որը մենք սկսել ենք դեռ բավականին երկար ժամանակ առաջ, երբ որ ես ասացի, որ եկեք հարգելի գործընկերներ, եկեք հրաժարվենք կոթողացման տրամաբանությունից։ Կոթողացման տրամաբանությունից պետք է այն ինչ որ մեզ համար կոթող է, այն ինչ որ մեզ համար տաճար է, դեմը պետք է գրենք տաճար, ինչի դեմը գրած չի տաճար, պետք է գրված չլինի տաճար։ Ես օրինակ զարմացա մի հատ շատ հետաքրքիր տեսարանի ականատես եղավ, աղմուկ բարձացավ, որ մարզահամերգային համալիրում տեղի է ունեցել հարսանիք։ Հասկանում եք։ Այն որ տարիներով մարզահամերգային համալիրը քանդվում էր բառից բումն իմաստով, քանդվում, քայքայվում էր, եւ մենք այսքան միլիարդներ ենք դնում, հələ չենք կարող կանգնացնենք քայքայման process-ը։ Բա պետք է տնտեսվարությամբ զբաղվի, բա ասենք մարզահամերգային համալիրում ինչ պետք է տեղի ունենա։ Ինչ պետք է տեղի ունենա, համերգ տեղի ունենա, այն որ ընդհակառակը պետք է քաջալերել, որ այսօր Հայաստանից ու դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Հարյուրավոր ընտանիքներ գնում են Դուբայում հարսանիք են անում, հետ են գալիս։ Իսկ որ ստեղ կարա բանի սննդի համակարգը աշխատի, կարան երաժիշտները հավելյալ գումար ստանան։ Վերջը ենթակա դիզայներները հավելյալ գումար ստանան, չգիտեմ, բանի ծառայություններ մատուցողները հավելյալ գումար ստանան, հավելյալ հարկ վճարեն եւ հավելյալ ծախսեր անելու հնարավորություն ունենանք, չեկեք ձեր չտանք չմոտենաք համալիրին։ Սենց այս մտածողությամբ հասկանում եք, մենք մեր եկեղեցիներին էլ ենք տենց վերաբերվում։ Ես այս վերջերս կրթության նախարարին մի քանի եկեղեցի տաճարներ, բառից բուն իմաստով տաճար, մոմ վառելու, այցելելուց հետո կրթության նախարարին հարց եմ տալիս, ասում եմ, պատմամշակութային հուշարձանա, չէ՞, որը այսօր կառավարում է ոչ կառավարությունը, ոչ էլ ՊՕԱԿ-ը կառավարում։ Մենք խնդիր դնում ենք այնտեղի սանիտարական վիճակի մասին։ Ես դες պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Ով որտեղ ինչ ոչ պետքական ապրանք ունի, մեկ էլ գնում ես տենում ես, ասենք ինչ որ ավելացած մետլախ, պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, ենթադրենք արմատուրայի հին ժանգոտ կտորներ, ասենք մտնում ես բարդ ինչի համար է եկեղեցի մտնում ինչ որ հոգևոր հաղորդակցության ունենալու, չէ՞։ Մեկ էլ մտնում ես նայում ես այդտեղ աղբա լցրած, այնտեղ ինչ որ մեկի հին շորերն են, այնտեղ մեկը կոշիկներն ա դրել, այնտեղ մեկը իր հին կռավատնն ա բերել դրել։ Բայց ո՞նց կարելի է ասենց էլի, այսքան ինչքան կարելի է այսքան կեղծ լիներ, հարգելի ներկաներ, ինչքան կարելի է ինչքան կարելի է այդքան խոսել սրբության մասին ու այդքան արտասուրբ լնել։ Ինչքան կարելի է ոտի տակ տալ սրբությունները։ Մեկ էլ վայ համալիրում բան ա եղել։ Այն հիմա տարածված է ամեն բանի տակ խաչեր են դնում, այն տոնածառի բաներից։ Ընդ որում ոչ մեկ չի հետևում, ես շատ ուշադիր հետևում եմ։
Մի ամսից այդ լուսերի կեսը խփում է։ Ոչ մեկ էլ չի մտածում, որ դա պետքա փոխել։ Կարևորն է, որ առաջին օրվա բացումնարին նկարեցին Facebook-ում գցեցին։ Արդեն երեկոյան ժամերին խաչ չի, սենց կիս այդ բան, ոչ մեկ չի մտածում, որ այդ պետքա փոխել։ Ու սա վերաբերմունքը հասկանում եք, խաչի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, հավատի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, եկեղեցու նկատմամբ էլ այս վերաբերմունքը, բայց որ հիմա մեկը նախաձեռնություն անի, ասեք տանենք համալիրի գլխին մի հատ մեծ խաչ դնենք, շատ մեծ բան կառաջանա, շատ մեծ ակտիվություն կա, ինչպիսի նվիրական առաջարկություն, իսկապես եկեք տանենք խաչ դնենք համալիրի գլխին։ Հանկարծ հարսանի, ոչ մի բան հանկարծ ընդեղ տեղի չունենա, այդ որ լավ հոգեհանգիստ լինի, կարելի է անել, բայց հարսանիք, թող գնան Դուբայում անեն, թող գնան Վրաստանում անեն, թող գնան ուրիշ տեղեր անեն, սա ինչ հարսանիք անելու տեղ է ձեր ցավը տանում, Հայաստանը ձեզ համար հարսանիք անելու տեղ է, չեք կարող գնաք մի հատ նորմալ երկրում հարսանիք անեք, խելագարվել կարելի է ուղղակի, եւ այո, ամեն ինչը պետք է գնանշված լինի, եւ իհարկե խոսել ենք Տիկին Անդրեասյան, նաեւ պետությունը նաև որպես իրականում տերը այդ օբյեկտների եւ հուշարձանների կառավարությունն է, ես պահանջում եմ, որ այնտեղ ստանդարտներ դրեք։ Չի կարա մեկը իր 5 կոշիկները տանի բանում պահի, եկեղեցուն պահի։ Ասենք 7-րդ դարի, 9-րդ դարի, 11-րդ դարի եկեղեցում տանի իր 5 բաները պահի։ Կամ միջոցառումներ են անում, շատ լավ, ոչ մեկ դեմ չի։ Հարիսա ենք եպում, մատաղ ենք անում, ես ենք անում, են ենք անում, շատ լավ, հետևներից թող մաքրեն։ Դա իմ որպես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդու եւ համոզված եմ բազմաթիվ մարդկանց ինձ վիրավորում է, որ ես մտնում եմ, այնտեղ տենում եմ աղբանոց են սարքել։ Եվ ես ձեզ անկեղծ ասում եմ, բացի 1-2 տեղից, որտեղ շատ մեծ ֆոկուս կա, պաշտոնական բաներ կան, ինստիտուտներ կան, բոլոր տեղերում համատարած այս վիճակն է, բոլոր տեղերում, խնդրում եմ գնացեք ստուգեք։ Ու ոչ մեկ սրա մասին չի ասում, ես չեմ հասկանում, ոչ մեկ չի տեսնում, ոչ մեկի ձեռը բջջային հեռախոս կամ սմարթֆոն չկա, որ նկարի ասի, ես ինչ է, մեր սրբավայրում ես ինչ վիճակ է։ Զարմանալ կարելի է ուղղակի։ Շատ լավ, բայց այն որ բարեփոխումը այո, անորոշություններ ա բերելու, մտահոգություններ ա բերելու, շահարկումներ ա բերելու, հիմա ասելու են, դպրոցները ուզում են վարձով տան։ Հա, բայց մենք ենք վճարում։ Համեցեք։ Պարոն վարչապետ, եթե թույլ կաք երկու դիտարկում անեմ այստեղ, նախ այդ վարձի ճիշտ չափը որոշելը նաև կարևոր է այն իմաստով, որ մենք ասենք օրինակ այս սենյակը, եթե մենք վարձով տայինք մի մասնավորի, ինչքան դա կարժենար։ Եվ այդ իմաստով կարևոր է հասկանալ նաև իր այլընտրանքային եկամուտը, ինչքան կգեներացվել ճիշտ որոշում կայացնելու համար։ Եվ երկրորդ բանը, որ ուզում եի ասեի, որ մենք անցած տարի արդեն մի քայլ արել ենք այս ուղղությամբ եւ բյուջեի հավելվածում ներկայացրել ենք այս ծախսերը, այսինքն զուտ բյուջեի մեջ դա չի արտացոլվել տողերի մեջ, բայց առանձին հավելվածով, որպեսզի ցույց տանք, թե մենք որքան է վարձակալական արժեքը պետական հիմնարկների զբաղեցրած գույքի, դա արել ենք եւ սա եւս մի այլ քայլ կլինի, որտեղ այդ հավելվածը արդեն կհայտնվի հիմնական բյուջեի տողերում։ Շնորհակալություն։ Ես ենթադրում եմ, որ նաև այդ թվում օրինակ հիմա մենք շատ ճիշտ նշվեց։ Մենք դպրոցների շենքեր ունենք, որտեղ օգտագործվում է իրանց շատ քիչ տոկոսը։ Կեսը, 60%-ը, 40%-ը եւ մենք այս պատկերն էլ պետք է հասկանանք, այդ պատկերն էլ պետք է ունենանք։ Ընդ որում ենթադրում ենք, որ մեզ սա հնարավորություն կտա գնահատել նաև շենքերի վիճակը, չէ՞։ Որովհետև եթե գույքը իրան վերաբերում ենք ոչ թե որպես գույք, այլ ոչ թե որպես կոթող, որը կոթողը տենց ինչքան քանդված լինի, այնքան ավելի խորհրդավոր է, չէ՞։ Այլ գույք, մի իմանանք, այս գույքը ինչ է իրենից ներկայացնում։ Որպեսզի նաև իմանանք, սա մեր քաղաքականությունների մշակման առումով ավելի բան կտա։ Բայց ելի եմ ասում, իհարկե
ի հայտ կգան հարցեր։ Մենք հիմա կառավարության նիստի ֆորմատով այդ բոլոր հարցերը չենք կարող վերհանել եւ պետքա չվախենալ, հա հարցը եկավ, մի հատ նայենք, կարող է հանգամանքներ լինի, իրոք նկատած այս քննարկումների ընթացքում նկատված չլինեն։ Նկատվեց հանգամանքը, պետքա առերեսվել այդ հանգամանքին, մտածել լուծումներ առաջարկել, բայց որ նաեւ մեր մոտ ամեն ինչ պետքա կանոնակարգված լինի եւ ֆինանսական հոսքերի առումով էլ։ Հիմա այսա կտեսնեք, սրա արդյունքում մեր կրթության ոլորտում մեր արած ծախսերը հնայի հարաբերակցությունը աճելու է։ Բոլոր ոլորտներում եւ սա մեզ հնարավորություն է տալու ավելի լավ տեսնել, թե ինչ է կատարվում, ավելի լավ հասկանալ, ինչքանով է մեր ծախսերը արդյունավետ։ Իմիջիայլոց որպեսզի մեր կապարանոց չընչի, կարծում եմ իմաստ ունի մի հատ նայել, օրինակ նույն ես Լիտվայի անունը տվեցի, Լիտվայում ասենք շենքերի վրա արվող շենքերի հենց որպես կապիտալ ներդրում, դա հաշվառվում է, թե չի հաշվառվում, որովհետև ես տենց ինտուիտիվ ասացի, բայց կարող է պարզվի, որ իրականում այդքան էլ այդպես չի։ Պարոն Միրզոյան, դուք բան ունեիք ասելու, հա։ Պարոն վարչապետ, կարծում եմ հաշվարկված կլինի կամ գուցե հետագա քննարկումների ընթացքում պարզվի, հարց առաջացավ ուղղակի մեջ, բոլոր փաստարկները իհարկե հասկանալի եւ ընդունելի եւ ամեն ինչ ճիշտ է, մենակ այդ մասնավորի եւ մրցունակության կտորը որոշ անորոշություններ ա թողում, առնվազն ինձ մոտ, օրինակ կարող է պարզվի, որ մենք 60 միլիոն ենք տալիս ինչ-որ շատ պայմանական թվեր եմ ասում եւ հիմնարկներ, երաժշտական դպրոցի համար, թատրոնի համար, պոլիկլինիկայի համար մի տեղում եւ կարելի է այդ ծառայությունը ստանալ 20 միլիոնով, այլ շենք վարձակալել, բայց այդ շենքը այսինքն չգիտեմ, կարող է պարզվի, որ Երևանի փոքր կամ նույնիսկ մեծ կենտրոնում չեն լինի երաժշտական դպրոցներ, պոլիկլինիկաներ կամ թատրոններ, որտեղ ձեռ չի տալիս։ Ես հնարավոր տեսական հարցադրում եմ անում, էլի։ Կառավարման հարցադրում եք անում, այսինքն դա կոնկրետ իրավիճակ է, որտեղ պետք է որոշում կայացվի։ Այսինքն կնայենք այդ իրավիճակին։ Որովհետև բայց նաև էսա պետք հասկանալ, կարող է հակառակն լինի։ Պարզվի, որ այդ մեր երաժշտական դպրոցին, որը Երևանի կենտրոնում է, վարձակալության վճարը, ասենք ենթադրենք 7 միլիոն դրամ է, որովհետև այնքան քանդված է, այնքան վթարային է, այնքան է, որ ինքը շուկայական արժեք չունի։ Կարա պարզվի տենց բան։ Եվ սա մեզ լույս կվառի, որ հարգելիներս այդտեղ խնդիր ունենք։ Որովհետև դες սանհանգույցները քանդուքար վիճակում են։ Ինչը մեր դպրոցների համար բան չի, շատ հազվագյուտ բան չի։ Մեր դպրոցների մի շատ հսկայական մասում դե ֆակտո սանհանգույցը շատ պայմանական բան է։ Եվ սա մեզ հարց կծագի, բա ինչի է Երևանի կենտրոնում այս շենքը վարձակալության արժեքը այսքան քիչ։ Հետո կտեսնենք դա, որ այս շենքում այնքան խնդիրներ կա, մենք պետք է գնանք այդ խնդիրները լուծելու հետևից։ Եվ հանրությունն էլ պետք է տեսնի, որ այդ խնդիրն է, որովհետև շատ դեպքերում մենք համակերպվել ենք այդ բանի հետ, այդ խնդրի հետ, որ հա դե դպրոց է, ծրի շենք է, պետք է սանհանգույցներ նորմալ չլինի, այն էլ նորմալ չլինի, այն էլ նորմալ չլինի։ Եվ ել եմ ասում, ձեր ասածը ռիսկ է, որը պետք է կառավարենք, կարող ենք կարգավորել այդ ռիսկը, օրենսդրական կամ ենթաօրենսդրական ակտերով կարգավորել այդ ռիսկը։ Ուրիշ հարց էլ կարա ծագի, պետք է հասկանանք այդ երաժշտական դպրոցը քանի աշակերտ ունի։ Որտեւ այդ կարա պարզվի երաժշտական դպրոցը ունի 300 աշակերտ, կարա պարզվի երաժշտական դպրոցը ունի 30 աշակերտ։ Էս էլ է խնդրեմ, որի հետ պետք է առնչվենք, բա Երևանի ամենակենտրոնում ինչի 30 աշակերտ ունի, ի՞նչն է պատճառը։ Չնայած ենթադրում եմ, որ տենց դեպք չունենք։ Չունենք, շատ ավելի լավ։ Համեցեք։ Մի կարճ բան ավելացնեմ պարոն Միրզոյանի ասացին, որովհետև դա շատ հետաքրքիր էլի հոգեբանական հարց է։ Որովհետև պարոն Միրզոյան, այդ նույն հաջողությամբ իրավունք ունեմ ասել, որ մենք արհեստական կուլտեր ունենք գույքի պատճառով, դպրոցների կուլտեր, երաժշտական դպրոցների կուլտեր, որոնց անունը ու բովանդակությունը իրար հետ չի բռնում, ու այդ կուլտը ձևավորվել է իր լավ գույք կենտրոնում ունենալու կապակցությամբ, որը գնահատված չի ծառայության մեջ։ Ես վստահ եմ, դա շատ նուրբ հարց է, բայց ինքը մի կողմանի չի, այդ մեդալը մյուս կողմն էլ ունի, էլի։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, իրոք պետք է ռեալ արժեքը գնահատել տվյալ երաժշտական դպրոցի ու ծառայության ինքնարժեքը։
Շատ լավ, էլի մի ճանապարհա, որին ոտք ենք դնում եւ պետքա շատ զգուշ քայլել այդ ճանապարհով, տեսնել ինչ խնդիրներ կան եւ այդ խնդիրները լուծել։ Բայց որ պետքա գնանշված լինի, այդ ակնհայտ է, որպեսզի մենք էլ իմանանք արժեքը, իմանանք ինչ ներդրում է արվում այդ ոլորտում, որպեսզի մեր քաղաքականությունները մշակելիս ավելի ամբողջական պատկեր ունենանք եւ ստուգենք մյուս երկրներում այս կոմպոնենտը մտնում է ծախսի մեջ կրթության ոլորտում արվող ենթադրում եմ որ չի կարող չմտնել, որովհետև շատ դեպքերում այդ չէ մասնավոր պետական գործընկերության համակարգ է գործում, որ պետությունը շենքը կառուցում է մասնավոր եւ պետությունը ասենք 50 տարվա պայմանագիր է կնքում, որ 50 տարի վարձակալելու այդ շենքը եւ մենք հիմա նաեւ դպրոցների կառուցման խնդրեմ ունենալու պատճառով մտածում ենք որ գուցե մենք էլ պետքա տենց բաների մասին մտածենք որ ոչ թե պետությունը ֆինանսավորվի մրցույթ հայտարարի գնաշինարարությունը վերահսկի անորակությունները հայտնաբերի դատական process-ների մեջ մտնի այլ մենք ասենք մենք ուզում ենք պատրաստի շենք առաջիկա 100 տարում կամ 50 տարում որպես դպրոց վարձակալելու համար եւ կարող է պարզվի դա երկարաժամկետում ավելի էժան է նստում պետության վրա եւ այդ շատ երկրներում օրինակ ես գիտեմ որ հիմա Ռուսաստանի Դաշնությունում այդ համակարգը գործում է եվրոպական շատ երկրներում այդ համակարգը գործում է որը նաեւ տնտեսության ակտիվացման շատ կարեւոր խթան եւ գործոն է այնպես որ պետքա այս ուղղությամբ նաեւ մտածենք եթե որ պահին կտեսնենք որ բացառող հանգամանք կա ոչ մի բան մեզ չի խանգարում այդ կտորը շրջանցել գնալ ուրիշ ուղղությամբ շատ լավ այս տրամաբանությամբ հարցը դնում եմ քվեարկության ովքեր են դեմ որոշման ընդունմանը դեմ չկա որոշումն ընդունված է քննարկում ենք հարց համար 22-ը Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի եւ հարակից օրենքների նախագծերին հավանություն տալու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան Մեծարգո պարոն վարչապետ հարգելի գործընկերներ ներկայացվող նախագծերի նպատակը երեխայի պաշտպանության համակարգում բարեփոխումներ իրականացնելն է ինչը բխում է կառավարության 2021-26 թվականների ծրագրից ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության միջազգային այն պարտավորություններից որ ստանձնել է Չնայած որ փաթեթը բավականին մեծ է, բայց ես կփորձեմ հնարավորինս հակիրճ ներկայացնել, առաջարկվող նախագծերը ավելացնում են համայնքի դերը երեխաների իրավունքների պաշտպանության բնագավառում հստակ սահմանելով լիազորություններ, որոնք իրականացվելու են երեխայի պաշտպանության ոլորտում հատուկ մասնագիտացված սոցիալական աշխատողի միջոցով, Համայնքներում երեխաների պաշտպանության հիմնական պատասխանատվությունը այս պահին կրում են խնամակալության հոգաբարձության հանձնաժողովները, որոնց գործունեությունը տեղական եւ միջազգային տարբեր զեկույցներում որակվում են ոչ մասնագիտական եւ ոչ արդյունավետ, որովհետեւ այնտեղ իրականում ներգրաված չեն հիմնականում մասնագիտական որակավորում ունեցող անձինք։ Փաթեթով նախատեսում ենք վերահաստատվում եւ նախագծերով վերահաստատվում եւ ամրապնդում է պետության դերը որպես երկրում երեխայի իրավունքների ապահովման հիմնական պատասխանատու, ինչը կիրականացվի համայնքների պատվիրակված լիազորության վերահսկողության միջոցով։ Ուժեղացվել է համայնքներում երեխայի պաշտպանության իրականացման հիմքերը համայնքում վարձատրվող մասնագիտական գործառույթի եւ մոնիթորինգի ու վերահսկողության համակարգի ներդրման միջոցով։ Սա հնարավորություն կտա մասնագիտորեն իրականացնել ոչ միայն բացահայտումն ու արձագանքումը երեխայի պաշտպանության դեպքերին, այլ նաև դրա կանխարգելումը։ Սահմանվել են համայնքում սոցիալական աշխատողների միջոցով իրականացվող հստակ լիազորություններ, որոնք ընդգրկում են երեխայի պաշտպանության դեպքերի բացահայտումը, գնահատումը, մոնիթորինգը, տունայցերի միջոցով, ինչպես նաև ուղղորդումը այլ մարմիններ ըստ անհրաժեշտության։ Սահմանվել եւ հստակեցվել են մարզպետների աշխատակազմերում երեխայի պաշտպանության հետ կապված լիազորությունները եւ դրանց մասնագիտական բնույթն ու դրանից ելնելով մասնագիտական հաստիկի անհրաժեշտությունը։ Սահմանվել է բուլինգ հասկացությունը եւ ամրագրվել, որ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններն ու դրանց կազմակերպությունները ձեռնարկելու են արձագանքող եւ կանխարգելիչ միջոցառումներ երեխայի բուլինգի կանխարգելման, բացահայտման, ինչպես նաեւ բուլինգի վտանգի տակ գտնվող կամ ենթարկված երեխաների պաշտպանության ու վերականգնման համար անհրաժեշտ մեխանիզմներ ստեղծելու ուղղությամբ։ Ամրագրվել է, որ յուրաքանչյուր երեխա իրավունք ունի իր այլընտրանքային խնամքի ձևը եւ դրա նշանակման կամ իրականացման մասին որոշումը պարբերաբար վերանայվի,
հաշվի առնելով նրա կարծիքը եւ լավագույն շահը, հանվել է տարիքային սահմանափակումը երեխայի կարծիքը հաշվի առնելու համար եւ երեխան իրեն վերաբերող հարցերի քննարկմանը մասնակցում է եւ իր զարգացող ունակություններին եւ աստիճանաբար աճող ինքնավստահությանը համապատասխան, սահմանափակվել է կենսաբանական ծնողի մասնակցությունը խնամատարության պայմանագրերի կնքմանը, եթե ծնողը դատական կարգով սահմանափակվել է ծնողական իրավունքներում կամ եթե երեխան գտնվում է շուրջօրյա խնամք տրամադրող հաստատությունում։ Փոփոխություններ են իրականացրել խնամատար ծնող դառնալ ցանկացող անձի տարիքային պահանջներում, այժմ 55 է, դարձնում ենք 65, սահմանվել է ալիմենտի վճարման անկանխիկ ձևով ընդունման կարգավորումը, երեխայի մասնակցությունը որդեգրման դատավարությանը չի հանդիսանալու պարտադիր պայման, հստակեցվել են երեխայի կարծիքը ներկայացնելու գրավոր, բանավոր կամ տեսաձայնագրությամբ ձևաչափերը նրա մասնակցությամբ ցանկացած գործողության դեպքում, ներդրվելու է նոր տեղեկատվական համակարգ եւ դրա վարման հետ կապված լիազորությունները, կարգավորումները, որը համայնքային մակարդակում կունենա մեծ կարևորություն դեպքի վարման, երեխայի կարիքային ծառայությունների տրամադրման, աշխատանքների պլանավորման, մշտադիտարկման, հաշվետվողականության եւ թափանցիկության ապահովման տեսանկյունից։ Օրենքով նախատեսված նախագծերից բխող ավելի քան 40 ենթաօրենսդրական ակտերի իրավական ենթաօրենսդրական ակտերի մշակում, համապատասխանեցում եւ ավելի քան 10 նոր ենթաօրենսդրական ակտերի մշակում։ Ասեմ, որ այս փաթեթը մենք բավականին մանրամասն քննարկել ենք ինչպես մեր միջազգային գործընկերների հետ, այնպես էլ Հայաստանում երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ավելի քան 20 հասարակական կազմակերպությունների հետ, ինչպես նաեւ ապահովելու համար երեխաների լսված լինելու իրավունքը նաեւ ներգրավվել են տարբեր թիրախային խմբերից երեխաներ եւ ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետություն 1993 թվականին ՄԱԿ-ի կոնվենցիան երեխաների իրավունքների մասին վավերացնելուց հետո 1996 թվականի նույն այսօրը մայիսի 29-ին ընտանեկան ուրեմն օրենսգիրքը առաջին օրենքն է ընդունում, այնուհետև 2004 թվականին ընդունվում է ընտանեկան օրենսգիրքը, դրանից հետո տարբեր մանր մունր փոփոխություններ են տեղի ունեցել փաթեթում, լավարկումներ եւ այլն, բայց մեծ համապարփակ վերանայում 2004 թվականից հետո ըստ էության առաջին անգամ այս փաթեթով ենք ներկայացնում։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան։ Հարգելի գործընկերներ, այս ոլորտում մենք շարունակական եւ բարբերական օրենսդրական փոփոխություններ ենք լրացնում, որը հիմնականում նաեւ կապված է լինում շատ հաճախ մեր միջազգայինորեն ընդունված կոնվենցիաների, վավերացրած կոնվենցիաների հետ եւ ըստ էության այս փաթեթով մենք եւս մեկ անգամ ինչ ենք արձանագրում ենք ակնհայտը, որ երեխան ծնողի սեփականությունը չէ։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Եվ սրա մասին պետք է ասել, որ երեխան ծնողի սեփականությունը չէ։ Եվ դա առանձնահատուկ հարաբերություններ են, եւ այդ առանձնահատուկ հարաբերությունների մեջ կան բազմաթիվ առանձնահատկություններ, իհարկե, եւ երեխայի իրավունքները այդ առանձնահատկություններից մեկն են։ Եվ այս առիթը օգտագործելով ես ուզում եմ նաեւ հետեւյալը ասեմ, ընդհանրապես մեզանում տենց մի ընկալում կա, տենց երբեմն չձևակերպվող, բայց հաճախ նաեւ շատ ձևակերպվող, որ գիտեք, դե զարգացած երկրներում ընտանեկան արժեքներ չկան, դե այնտեղ ընտանեկան արժեքները մեր մոտ են, դե այնտեղ լրիվ բան այլասերված, ոչ բան արժեքներ են։ Ես նորություն ունեմ, հարգելի սիրելի ժողովուրդ մեզ համար, այդպես չի։ Այդպես չի, բացարձակապես այդպես չի։ Այնքան այդպես չի, որ նույնիսկ կարելի է զարմանալ։ Ուրիշ խնդիր կա, որ ինչքան երկիրը զարգացած է, ընտանիքի մոդելը այնքան պակասահենված բռնության, կուլտուրայի եւ բռնության ենթամշակույթի վրա։ Բարձվում է, ինչքան զարգացած է երկիրը, այնքան ընտանիքի յուրաքանչյուր անդամներ, պատկերացրեք, ընդհանուր երեխաները ունեն իրավունքներ։ Եվ սա զարգացածության չափանիշ է։ Ես ուզում եմ մի հատ մեր պատկերացումներն էլ մեր ավանդույթների եւ նահապետականության մասին մենք մի հատ ճշգրտենք։ Ասենք ենթադրենք այն, որ նահապետականությամբ մի բանով մի երթիկով մի տանիքի տակ 4-5 ընտանիք են ապրել։ Դա ոչ թե նրանից է, որ տենց լավ է, այլ սոցիալ աղքատության արտահայտությունն է դա։ Մենք էլ ուզում ենք սրբագործենք, հարգելիներս, որևէ պարագայում հարմար չի, որ երկու ընտանիք նույն սենյակում, ել չեմ ասում նույն տանը իրար հետ ապրեք։ Հասկանում եք, հազար ու մի հարց կա։
Հարմար չի ուղղակի։ Եվ դա դարձնել, որ այ գիտեք, սա մեր նահապետական արժեքն է, որ պապը, տատը, երեխեն, թորը, 4 երեխեքը իրանց կանանց եւ ամուսինների հետ պետքա նույն տանիքի տակ ապրեն եւ սա մեր ավանդույթն է։ Դա աղքատությունից է տենց եղել, ժողովուրդ ջան, տուն չեն ունեցել այդ մարդիկ։ Ժամանակ ա եղել, որ կովերնել են նույն սենյակի մեջ ապրել, բայց դա չի նշանակում, որ դա մեր ավանդույթն է։ Եվ ես ներողություն եմ խնդրում, բայց սենց բաներ կա, ես հասկանում եմ, պետք է խոսալ սենց բաների մասին, որովհետև ընդհանուր քաղաքական մշակութային մակարդակում մեկ էլ բաներ են հնչում, որ կարելի է նույնիսկ խելագարվել։ Դա աղքատության արտահայտություն է, լավ բան չկա նրանում, որ մի քանի ընտանիք իրար հետ նույն տեղն են ապրում, օգտվում են նույն ենթակառուցվածքներից եւ այլն եւ այդպես շարունակ։ Դա աղքատության ցուցանիշ է, դա աղքատության արտահայտություն է։ Եվ լավ է, որ հիմա երկիրը զարգանում այն տրամաբանությամբ, որ մարդիկ հնարավորություն ունեն աշխատել, կանայք հնարավորություն ունեն, տղամարդիկ հնարավորություն ունեն, երիտասարդ ընտանիքներ հնարավորություն ունեն իրանց համար բնակարան ձեռք բերել եւ ապրել առանձին եւ նույնքան երբեմն ավելի շատ սիրել իրենց մյուս հարազատներին եւ ավելի լավ կապերով կապված մնալ մյուս հարազատների հետ։ Բայց ելի եմ ասում, ես ինչի եմ սրա մասին ասում, որտեղ սրա մասին պետք է ասել։ Որտեղ երբեմն տպավորությունն է, որ մենք էլի նայում ենք ու չենք տեսնում։ Մենք անդադ նայում ու չենք տեսնում։ Փորձ է արվում ասել, որ երիտասարդ ընտանիքը, որ հնարավորություն ունի բնակարան կամ երեխան, ինչի ընտանիքը։ Հասուն մարդը, Ժորժ ջան, կներեք, հասուն մարդը ինչի պետք է իր ծնողի հետ ապրի, կարաք մի հատ բացատրեք։ Կամ ինչու չի կարող, լավ ուզում ապրի, դա ընտրության հարց է, որ ոչ մեկ չի կարող բան անել։ Ոչ մեկ չի կարող ասել սենց արա կամ նենց արա, բայց ասել, որ սա ավանդույթ է, նա ավանդույթ չի, դա ճիշտ բան չի։ Դա ճիշտ բան չի։ Մարդկանց պետք է թողել ազատ իրանց ընտրության։ Թողել ազատ իրանց ընտրության, ով ոնց ուզում է, թող ապրի։ Մեկ ուզում է առանձին ապրի, թող առանձին ապրի, մեկ ուզում է միասին ապրի, թող միասին ապրի, բայց ես նկատի ունեմ այդ ավանդույթը, որ մենք այս process-ները մեզ ավանդույթներից հեռացնում են, բացարձակապես այդպես չի, ընդհակառակը ավելի ամրացնում են։ Ավելի ամրացնում են, եւ ես կարծում եմ, որ սա պետք է ընդգծել։ Եվ ի վերջո շեշտը եւ առանցքը ազատությունն է մարդու, թե իրան ոնց է ավելի կոմֆորտ ապրել։ Եվ այդ թվում մենք պետք է ի վիճակի լինենք երեխաներին պաշտպանել որոշակի իրավիճակներում։ Եվ շատ ավելի լավ է, որ դա անի համայնքը, քան թե կառավարությունը, որովհետև համայնքը ինքը իրեն ավելի լավ է ճանաչում։ Համայնքը ինքը իրեն ավելի լավ գիտի եւ նրբությունները, հարաբերությունները եւ ի վերջո համայնքը անհատի նկատմամբ կարող է ավելի հոգատար լինել, քան կարող է հոգատար լինել կառավարությունը, որը զուտ ֆիզիկապես շատ ավելի հեռու է։ Պարոն վարչապետ, համայնքի դերի շեշտման համատեքստում ասեմ, որ եթե օրինակ հիմա համայնքներում մենք ունենք սոցիալական աշխատողներ եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն, երբ որ համայնքների միավորման նախագիծներ իրականացնում, յուրաքանչյուր 5000 բնակչի հաշվով մեկ սոցիալական աշխատող կա նախատեսված, նաեւ որոշակի միջազգային փորձ կա ուսումնասիրված այս մասով եւ ըստ էության